տերունական աղոթքի մեջ մենք խնդրանք ունենք, որը նվիրված է երկնքի հարկավության Գալստյանը։ Եգեսցե արքայություն քո, այս խնդրանքով դիմում ենք Աստծուն։ Բայց ի՞նչ այս արքայությունը։ Եվ հետաքրական է, որ համատես ավետարանիչները, եւ այստեղ կուզեի առանձնացնել հատկապես Մատթեոս ավետարանչին, իր ավետարանի մեջ մի ամբողջական գլուխ նվիրել է այս թեմային։ Ավետարանիչը ներկայացնում է 7 առակ, որտեղ Հիսուս խոսում է, թե ինչ է երկնքի արքայությունը, կամ ինչի է նման։ Այսինքն, խոսում է հոգևոր իրականության մասին, բերելով մեզ ծանոթ երկրային իրականության օրինակը, որպեսզի մեզ համար հասկանալի լինի։ Եվ այսօր անդրադառնալու ենք երկու առակի, որտեղ Հիսուս դարձյալ սկսում է այսպես. երկնքի արքայությունը նման է։ Ուրեմն մի դեպքում նման է մանանեխի հատիկի, որ մեկը իր արտի մեջ է սերմանում, եւ մյուսը նման է թթխմորի, որ կինը դնում է ալյուրի մեջ, որպեսի հաց պատրաստի։ Երկնքի արքայությունը նման է մանանեխի այն հատիկին, որ մարդ վերցնելով սերմանում է իր արտի մեջ։ Այն փոքր է բոլոր սերմերից, բայց երբ աճում, ավելի մեծ է լինում, քան բոլոր տունկերը, եւ դառնում է ծառ, այնպես որ երկնքի թռչունները գալիս եւ բույն են դնում նրա ճյուղերի մեջ։ Տեսեք, Հիսուս դարձյալ անդրադառնում է սեմնացանի պատկերին, ինչպես սեմնացանի առակի եւ որոմների առակի մեջ։ Հետաքրական է, որ սերմը, սեմնացանը եւ գյուղատնտեսության ոլորտի այս հատվածը Հիսուսի ուշադրության կենտրոնում է ամթատ եղել եւ օրինակներ շատ է բերում։ Նախ Հիսուս մասնավորեցնում է, խոսքը ոչ թե որևից է սերմի մասին է, այլ մանանեխի սերմի մասին է, որը ավետարանում ներկայացվում է բոլոր սերմերից փոքրագույնը։ Բայց հետաքրականն այն է, որ եթե սկզբում սերմ վիճակով այն փոքրագույնն է, ապա երբ ծլարձակում աճում է, տունկերի մեջ ամենամեծն է դառնում, նույնիսկ նմանվում է ծառի։ Ի դեպ, մանանեխի ծառերով հարուստ էր Գալիլյան, հատկապես Գեննեսարետ լճի ափամերջ շրջանները, այսինքն սա էլ Հիսուսի համար մտահայեցողության առարկա է դարձել։ Եվ այստեղ Հիսուս ինչու այս օրինակը բերում, ցույց տալու համար սկզբի փոքր լինելը եւ վերջում ամենամեծ լինելը, այս հակադրությունն է բերում։ Բայց այս հակադրությունը հատկորոշվում է աճման պրոցեսով։ Հիմա երկնքի արքայությունը այս երևույթին է նմանեցնում։ Երկնքի արքայությունը այդպես հզորությամբ չի գալիս, մենք ինչ ենք պատկերացնում մեր կյանքում, որ պետք է ուժով չարերը մաքրվեն եւ բարություն հաստատվի, որևիցե թակավորություն այս երկրի վրա հասնում է իր հզորության, երբ որ գալիս է հեղեղի պես։ Մինչդեռ մեր առակի մեջ ցույց է տրվում, որ երկնքի արքայությունը նման չէ երկրային արքայությունների։ Ի վերջո, ի՞նչ է արքայությունը, որտեղ կա հստակ
տիրապետություն, սահմաններ, որոնք կարող են նաև ընդարձակվել կամ նեղանալ, հստակ օրենք, կամք, որի ներքո կան ենթականեր այս արքայության օրենքները սիրո մեջ են ամփոփված, անձնազողության մեջ են ամփոփված, ինչպես երևում է նույն Աստծո որդու պարագային, որ իր արքայությունը երկրի վրա հաստատեց գահը ունենալով խաչի վրա։ Առակը մեզ հույս է տալիս, որ մի մտահոգվեք, Աստծո խոսքը նման է այդ սերմի, որը արդեն իր մեջ ունի ծառ դառնալու, տարածվելու, մեծանալու, հզորանալու, տարրալուծվելու այդ ներուժը, այն աստիճան, որ այդ ծառի վրա թռչունները բույն են կառուցում, պատկերը։ Այսօր հասարակությունը լայն զանգված է, և այս հասարակության մեջ ապրում են քրիստոնյաներ, որոնք արդեն մյուս առակի նմանողությամբ, երբ կինը թթխմորը վերցնում և գցում է 3 բաժին ալյուրի մեջ, որը հավասար է մոտարապես 40 կիլոգրամի, փոքր թթխմոր հսկա մի զանգվածի մեջ, որպեսզի խմորի։ Հիմա տեսեք այս երկու առակների համեմատությունը, եթե անենք, մի դեպքում սերմն է, որ ինքն է աճում և տարածվում, դառնալով ծառ, մյուս դեպքում թթխմորն է, որը աճեցնում է, մեծացնում է, ձևափոխում է զանգվածը։ Հիմա Աստծո խոսքը սերմանված է նաև մեր միջոցով, հավատացյալների միջոցով, ովքեր որ ապրում են այս խոսքի համաձայն, նրանք նաև թթխմոր են դառնում, խմորելու ամբողջ զանգվածը։ Եվ ինչն է նաև առանձնահատկությունը, երբ բերվում է ծառի օրինակը կամ նույն թթխմորի օրինակը, ենթադրվում է, որ պետք է հասնի մի ինչ-որ պահի, չէ, և ամբողջանա իր աճը, և երբեմն նաև չորանում է ծառը, մեր առակի մեջ չի տրվում այդ պատկերը, սա խոսում է այն մասին, որ երկնքի արքայության տարածումը կանք չունի, ինքը անընդհատ աճում է դանդաղ, համբերատար, հասարակության տարբեր շերտերի մեջ վերափոխում առաջացնելով։ Երկնքի արքայությունը, ինչպես հին կտակարանում բաբելոնյան թագավորության պատկերն էր բերում, որի հեռանկարը կործանումն էր, վախճան չունի այս հեռանկարով, և պետք չէ երբևիցե այն խապկանքը ունենալ, որ կարելի է Աստծո խոսքը ճնշել, կարելի է երկնքի արքայության տարածումը կանխել։ Լսեք, քրիստոնեության հաստատումից ի վեր որքան այդպիսի զուր, անիմաստ, մարդակորույս ջանքեր են գործադրվել, մարդակուլ ջանքեր, կասեցնելու Աստծո խոսքի տարածումը, քրիստոնեական արժեհամակարգի արմատավորումը, և շարունակվում է առ այսօր։ Ես ձեզ ուրիշ օրինակ բերեմ, սկանդինավյան երկրներում, որտեղ Աստծո նկատմամբ, հավատքի նկատմամբ և հատկապես քրիստոնեության նկատմամբ անտարբերությունը հասել է բավական բարձր մակարդակի, այսօր հասարակության շերտերում փնտրտուք կա հոգևոր կյանքի, և փնտրտուք կա հատկապես ուղափառ
եկեղեցիներում այդ սնունդը ստանալու բազմաթիվ օրինակներ կան։ Ինչ-ի երկնքի արքայության արչև մարդը իր ուժերով չի կարող առնել։ Բուսական եւ կենթանական աշխարհը ծնվում ծագում են, որ աղբյուր ունենալով հողը եւ ջուրը, որոնց Աստված արդեն օշտել էր կենսատու ուժով, միշտ մարդու արարումը արդեն տեղի է ունենում եւ հողի միջոցով, բայց եւ Աստծո անմիջական գործողության միջոցով։ Նույնն է երկնքի արքայությունը։ Աստված մեկնարկը տվել է, օշտել է այդ ներուժով, այդ զորությամբ, եւ մենք ընդամենը նպաստում ենք, մենք այսպես ասած գործակիցներն ենք Աստծո խոսքի տարածման, Աստծո խոսքի ապրման։ Յուրաքանչյուր մարդ ինքը իրենից պետք է սկսի, նախ ինքը իրեն պետք է վերափոխի, որպեսզի իր շրջապատը ունեն այդ վերափոխման հնարավորությունը։ Եվ այս կտրվածքով թթխմորը ավետարանում երկու ձևով է կիրառված։ Մեր համատեքստում դրական իմաստով է։ Միջդեր Պողոս Առաքյալ իր նամակներից մեկում օգտագործում է բացասական իմաստով, ցույց տալով, որ վատ արարքն էլ թթխմորի նման կարող է խմորել մի ամբողջական զանգվածը, վատ բարքերը։ Ուզում նաև անդրադառնալ, թե պետությունը ինչ կարող է տալ կամ հակառակը խանգարել Աստծո խոսքի, քրիստոնեական արժեքների տարածման գործում։ Նույն Մաթեոսի ավետարանի առաջին երկու գլուխներում տիրապետող կերպար է աստվածահոր Հովսեփի կերպարը։ Ինչ իմաստով, հատկապես ընտանիքի անվտանգությունը ապահովելու եւ մանուկ փրկչի այդ մանկության շրջանը պայմաններ ստեղծելու, որ հանգիստ մանուկ ունենա աճելու, մեծանալու, հասակ առնելու այդ հնարավորությունը։ Ես կարծում եմ, որ Հովսեփի կերպարը լավ համապատասխանում է այսօրվա մեր պետական կառույցներին։ Ինչ իմաստով։ Պետական կառույցները պետք է պայմաններ ստեղծեն, որպեսզի քրիստոնեական արժեհամակարգը տարածվի, չպետք է խանգարել։ Կարող են նաև խանգարել, ինչպես Հերովդեսը արեց, երբ փորձեց փրկչին սպանելու համար մանուկների կոտորածը կազմակերպել, չէ՞։ Այսինքն պետական կառույցը կարող է լինել կամ Հերովդես, մանկասպան, մանուկ փրկչին սպանելուն կոչված, կամ հակառակը Հովսեփի կերպար, որը ապահովեց փրկչի անվտանգությունը մանկության շրջանում։ Իսկ ով էր մարմին առել, ով էր մարդացել, Աստծո խոսք անձնավորված, իսկ սկզբանը էր բանը, և բանն էր առաստված, և բանն էր Աստված։ Հովանու ավետարանի արդեն առաջի գլուխը։ Եվ բանը մարմին եղև և բնակյաց իմ մեզ։